Բարև ձեզ հայնակիցներ, փափուկ ու շահորթաշարն է ես Մարիամ Մավակյանը։ Տարածաշրջան Եվրոխորթի նախագահի այիցը պատասխանից որոշ հարցերի, աս կայն որոշակի հարցերին ել գերեց բարձրացնելու կրկին անգամ եւ ես ուզում եմ մի փոքր հատված Կարթալ Փաշինյանի հետ համատեղ նրանց թված հարցազրույցից որտեղ նա արտասանում է մի քանի խնդիր սկզբունքորեն կարելի ասել որ դա Ղարաբաղյան կոնֆլիկտի կառխավորման բրյուսելյան պատկերացումներն են դրանից առաջինը հնչում է հետևյալ ձևով որ հետ այսու չափավոր հրետորաբանություն կիրառել լուսման հասնելով գերիների վերադարձի եւ ականապատման քարտեզների հարցում հասկանանք որ Ա, ադրբեջանը կարողացավ նոեմբերի 9-ի եւ հունվարի 11-ի որը մահ հայտարարություններից հետո ականապատման քարտեզների քննիրը վերել օրակարգ, ֆիքսենք դա նաև բրյուսելի համար։ Երկրորդ ձեռնամուխ լինել սահմանազատմանը վիճարկող տարածքներից հետ քաշելով երկու կողմերի զորամիավորումները։ Երրորդ Քննարկումներ սկսել տարածաշրջանային ուղիների վերաբացման շուրջ եւ 4-րդ կետը՝ ավելի ընդհանուր, կարքավիճակի հարցը եւ խաղաղության բանակցությունը պետք է հնարավոր լինի արձարצל։ Այսինքն Բրյուսելը առաջ է քաշում, որ Արցախի կարքավիճակի խնդիրը ուղիղ կապված է խաղաղության կառկավորման կամ խաղաղության հաստատման հետ, բայց այստեղ մի կարևոր կար, հարց էլ կա, հարցը վիճարկվում տարածքներից հայկական եւ ադրբեջանական զորավիճումների հերացումն է, ճանաչողանացատման եւ սահմանագծման նպատակներով ընդվորում Բրյուսելը առաջարկում է, որ գիրառենք միջազգային, որ իրենք կարող են մեզ առաջարկել միջազգային ֆորսը համանազատման եւ համանագծման առումով, նաեւ մոնիտորինգի, կազմակերպման եւ վերահսկման հարցը։ Եկեք ասենք նույն ուրեմն մտքերը կարծես թե կրկնում են Հայաստանի հանրապետության վարչապետի Պաշտոնակատարը, ժամանակավոր պաշտոնակատարը, սակայն այդպես էլ չեն հստակեցնում այդ ինչ վիճարված տարածքների մասին են խոսքը։ Ա, որ քարտեզների հիման վրա, ի՞նչ սկզբգ 文քների հիման վրա, ո՞ր հիշողությունների կամ պատմական փաստերի հիման վրա է որ պետք է լինի սահմանազատում եւ սահմանագծում։ Այս հարցն է, որ մենք այսպես էլ չենք լսում վարչապետի ժամանակավոր աշտոնակատարի ելույթից եւ չենք լսում նաեւ իշխանամետ օղակներից, իշխանության, ուրեմն ղորցելա ղորցողությունները սпасարկող քաղաքական վերլուծաբաններից եւ քաղաքագետներից ընդհանուր Ես շնորհակալ եմ։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ 1921 թվականի մարտին մոսկովյան պայմանագիրներ, որի հարյուրամյակ այս տարի լրացավ, եւ 1921 թվականի հուլիսի 5-ին տեղ գտավ կաբյուրոյի այդ որոշումը, որով 17000 քառակուսի կիլոմետր լեռնային Ղարաբաղը դա տրվեց թուրքերին կամ ադրբեջանի կերպարով ադրբեջանին։ Եվ 100 ամյակը լրացավ այս տարի եւ մենք իշխանական օղակների կողմից նույնիսկ կարող ենք ցավալիորեն նշել, որ գիտական հիմնարկների կողմից հիմնականում որեւէ նշանակալից արձագանք չեղավ օրինակ կավբյուրի որոշմանը մոսկովյան պայմանագրի որոշմանը կար արձագանք ես ուզում եմ հիշեցնել հետեւյալը որ ադրբեջանական խսիսփախստակաների համագումարը մոսկվայի պայմանագրի այդ ապոլինի պայմանագրի հարամյակի առընչությամբ դիմեց հայաստանի հանրապետության ազգային ժողովին հանջով որ ազգային ժողով դիմի ռուսաստանի Դաշնության պետդումային եւ պահանջի որเปզի օրը մը 1921 թվականի մարտի մոսկովյան պայմանագիրը ճանաչի որպես 1915-ից 1922 թվականների ցեղասպանության մի դրվագ, բանն այն է որ Ռուսաստանի Դաշնությունը 1995 թվականին ճանաչել է հայոց ցեղասպանությունը, որը տեղի գտել 1915-ից 1922 թվականներին եւ մոսկովյան պայմանագիրը մեզ գտնում ենք որ այդ ցեղասպանության դրվագներից մեկն է ասենք որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը բնականաբար չարժագանքեց, որովհետև իրեն համապատասխան հրահանգը չին ստացել իրենց թիմի առաշնորթից եւ այդ խնդիր այդպես էլ կոծկվեց գնաց մեր ուրեմն դիմումին որևէ արձագանք չեղավ։ Հաջորդ մենք դիմումը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, որը կարող է կասել դեռևս հավակվա, չի ձևավորվի, բայց ես Ա, առանձնապես որևէ արձագանք չեմ սպասում։ Մենք կրկին դիմեցին քուլիսի 5-ի, ուրեմն հետ կապված, կավյուրոյի որոշման հետ, հետ կապված այս տարի եւ ես չեմ կարծում, որ նոր ազգային ժողովը այնալ այսպիսի կազմով որևէ ձեւով ձև արձագանքելու։ Մստահոգ այն, որ այս հավակված նոր ազգային ժողովը ավելի շատ կզբաղվեն միջթիմային իրենց զսվրտոցով եւ հաշվիներ պարսելով քփոխանակ ազգային կամ պետական խնդրի լուծելով։ Ես ուզում եմ մի փոքր հատված ընթերցել ձեզ համար կապված մեր, ուրեմն, այդ դիմումից հուլիսի 5-ի հետ կապված։ Հայաստանը մենք գիտնում ենք որ Հայաստանը պետք է բարձրացնի 1921 թվականի ռուսթուրքական բոլոր պայմանագրերի խնդիրները որոնք ՄԱԿի ուրեմն կոնվենցիայով նախ նրան գրանցված գրան չեն գրան կոնվենցիաների ռեգիստրում եւ երկրորդն է ՄԱԿի Վիեննայի կոմիտեի համաձայն ապորինիին եւ 100 տարի առաջ 1921 թվականի հուլիսի 5-ին Ռուսաստանի կոմունիստական կուսակցության կենտրոնական կոմիտեի Կովկասյան բյուրոյի պլենումը որոշում կայացրել է Արնային Ղարաբաղի վերաբերյալ առանց վերակցան առանց հաշվի առնելու տեղական տեղական իշխանությունների եւ նակցիան շրջանում անցկացրած հանրակցեն որ 95%-ը հայեր էին 1921 թվականի որոշումը դարձավ 1991 թվականի 2016-2020 թվականների ապտերազմների հիմքը դիմում են հայաստանի հանրապետության ազգային ժողովու պահանջելով ը ճանաչել 1920 թվականի հուլիսի 5-ի կաֆ բյուրոյի որոշումը իրավական նորմերի կոպիտ խախտում քաղաքականապես ծայրաստիճան վնասակար հայ ժողովրդի կենսական շահերի եւ հայ-ռուսական հարաբերությունների համար դատապարտել այն որպես քողարկված եւ բացահայտ ցեղասպանության շարունակության ապահովման որոշում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը պարտավոր է պահանջել Ռուսաստանի Դաշնությունից, որ 1921 թվականի Հուլիսի 5-ի կապյուրիի որոշումը Ռուսաստանը ճանաչի վնասակար եվ եվ եւ ապօրինի երեք հարցակողական պայերազմների դետրապա պարճառ, եւ 1915-ից 1922 թվականների ցեղասպանության շարունակող հայցյան հայրենազրպման եւ ֆիզիկական ոչնչացման ադրբեջանի ուժերով իրականացվող գործելավեճի քաղաքական եւ գաղափարական հիմք այսինքն մենք այս դիմումով էլ փորձել ենք վերահաստատել որ բոլոր ռուս-թուրքական որոշումները 1921 թվականի ցեղասպանության դրվագներ են եւ ցեղասպանության շարունակություն որ այդ որոշումներն էին որ ապահովեցին 1991 թվականի հարցակողական պատերազմը լղիմի նկատմամբ եւ այս որոշումներն էին որ ապահովեցին նաեւ 2016-ի եւ 2020 թվականի ցեղան սպանական պատերազմները։ Ինչու իմ ես վիճարկուող տարածքներից ամիջապես հետո ձեզ հետ կիսվում մոսկովյան պայմանագրի եւ կոաբյուրոյի որոշման հետ կապված։ Բանն այն է որ սրանք են որ պետք է ապահովեն մեր ազգային օրակարգը, որով հետեւ մենք սրանցով է որ պետք է առաջ կաշենք սահմանազատման եւ սահմանագծման խնդիրները այլապես ելվոր կարտեսներով դուք տեսնում եք որ եթե Հայաստանի Հանրապետության վարչապետի ժամանակավոր աշտոնակատարը խոսում է ուրեմն սահմանազատման սահմանագծման մասին եւ ասում եմ որ Հայաստանը պատրաստական է այդ գործնությանը նա չի նշում թե որ քարտեզների հիման վրա իսկ եւ միաժամանակ վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարը մեղադրում է իլհամին որ կարծես թե իլհամն է խաթարում սահմանազատման եւ սահմանագծման այդ ընթացը նշանակում է իլհամը պատրաստ ունի շատ ավելի զգայուն խնդիրներին այսինքն այստեղ եթե մենք հայկական իշխանությունները նրան սпасարքող քաղաքական վերնախավն ու ուրեմն անալիտիկ դաշտը որևէ ձևով չի խոսում այդ քարտեզների այդ սահմանների մասին կամ այն հիմքերի մասին, որի հիմա որոնցի հի համառա պետք է իրագործուն դառնան սահմանադատությունը եւ սահմանակացումը նշանակում է մենք նորից կանգնած ենք մեծ փորձանկի առաջ այսպիսի անփույթ աշխատելա ոչ այսպիսի անհերանեկար իսկ ոչ թե եւ պլանավորված մեծ դավադիր ծրագրին մի հատ կրկին օղակ եմս դեմ առել ինչպես կարելի է մոռանալ 1921 թվականի այս որոշումները եւ այս պայմանագրերը անշուշտ սուր հայկական քաղաքական վերլուծաբանը հայկական իշխանությունները պետք է հրահանգ տան իրենց ազգային ժողովին, հրահանգ տան իրենց ենթակա օղակներին, քաղաքական վերլուծաբաններին, որเปզին նրանք որ առաջ որպես ազգային օրա կարգ մշակեն եւ ազգային օրա կարգ 2021 թվականի ըստ ռուս-թուրքական բոլոր տիպի պայմանագրերի ուրեմն չեղարկման համար մենք պետք է կարողանանք այս պայմանագրերի չեղարկման խնդիրը ներկայացնել միջազգային հանրությանը, ներկայացնել այն միջազգայնացնելով, մենք դրա համար պետք է մշակենք քայլեր, մշակենք մոտեցումներ, banamազևեր եւ հասկանանք ինչպես միջազգայնացնել 1921 թվականի որոստական բոլոր այդ պայմանագրերը եւ որոշումները որովհետեւ նրանք են ապահովել հայոց ցեղասպանության ճանաչականությունը որովհետեւ նրանք են ապահովել ցեղասպանության ճանաչականությունը եւ հակամարտ այդ գործողությունը այսինքն մենք պետք է կարողանանք այդ պայմանագրերի չեղարկման խնդիրը դարձնել միջազգային նաեւ այն առումով որ դրանց չեղարկումը կապահովի ցեղասպանության ճասեցումը եւ կանխարգելումը դուք նկատել եք երեւի որ Հայաստանի իշխանության նախկին վարչապետը եւ այսօր էլ վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարը parbērabar մեկ է, է հանկարծի հիշում է մի թեզ անջատում հանուն փրկության եւ անջատում հանուն փրկության այս թեզը մեկ այսպես բթացնելով օկտագորում են հետո մորրանում են նորից ինչ որ մի բա հիշում են օկտագորում են մորրանում են սա նորից ու կրկին անգամ ապացում է որ հայկական ընդառանապես քաղաքական ռազմավարություն գոյություն ունի թե արտաքին թե ներքին եւ տպավորություն կա որ հայկական իշխանավորները ինչպես 30 տարիներ այսօր էլ առավոտյան ակնանում են ունոր են մտածում այսուր ինչով զբաղվել եւ ինչ անել սա է խնդիրը հավանաբար որ անջատում հանուն փրկության սկզբունքով այսպես პარբերաբար հիշում կամ մոռանան կամ էլ այլ հարց էլ կա անջատում հանուն փրկության փրկության ինչից փրկությունը փնտրում ենք մենք ինչից մենք ուզում ենք Արցախի հանրապետության անջատումը հանուն փրկության որ ինչից փրկենք Արցախի հանրապետությունը ինչու՞ դրա մասին ինչ չեն խոսում ինչու՞ լռության են մատնում մի գցը հենց այստեղ է քաղված շանգղլուխը որ այսօր եթե վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարը խոսում այն մասին որ Իլհամը Եթե մենք ասում ենք Ադրբեջանի պետությունը ունի տարածքային ինքնդիկացություն բոլոր հարավան պետությունների նկատմամբ, նա բառ անգամ չի ասում այն մասին, որ այդ պետությունը ցեղասպանության միջոցով է ստեղծվել 1918 թվականի թուրքական կանոնավոր բանակի օկնությամբ ցեղասպանելով միայն Բաքվում 30.000 հայերի, 12.000 լեզգիների Աբշերոնում եւ որից հետո ստեղծեցին ուրեմն Ադրբեջանի պետությունը։ Ինչու ա, Հայաստանի Հանրապետության վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարը չի խոսում այն մասին, որ Ադրբեջանի ուրեմն տարածքում եղավ ոտնձգություն հենց իրիս քաղաքացիների նկատմամբ, ի՞նչ նպատակով իր ուրեմն հայաբնակ տարածքները ազատելու էթնիկ հայերից, այսինքն նրանք Հայերի հայրենիքը azad etsin, հայերից սայել وطնծկությունները, وطնծկությունները իր վերահսկողության տակ ապրող բնիկ ժողովրդների կյանքի եւ նրանց ունեցածքի իրավունքներին։ Ինչի՞ չխոսում իվերչո Փաշինյանը Սումգայից, Բաքվից, Գիռովաբադից, Նախիճևանից, Մարաղից։ Ինչու՞ չխոսում։ Ինչի՞ չխոսում, որ Ադրբեջանը ոչ թե ունի პარզապես տարածքային وطնծկություն հայerevan երկրների նկատմամբ, այլ նա ցեղասպան պետություն է, չորըl համը անձամբ է խոստovanում, որ այս պատերազմը իրենք շահեցին, որովհետև մեծացել էր Ադրբեջանում մի սերունդ, որը հայերին ատելով ատում էր։ Սա Իլհամի անձամբ իր بيرանով է խոստովանում։ Եվ այս խոստովանությունը մեծ փաստ է այն մասին, որ մենք կարող ենք հանգիստ միջազգային դատարանում դատիտալ Իլհամին որպես ցեղասպանության հովանավոր եւ ցեղասպանությունը խթանող, որովհետև հայատյացությունը կամ քսենոֆոբիան ցեղասպանության բաղադրիչ է։ Այսինքն 30 տարիներ Ադրբեջանում եթե իթե ադրբեջանի տարածքում հայチェին մortում նրանք սահմանին էին հասցնում հայ զինվորին սpanել, ապա եւ նույնն է, այնտեղ ընդհանուր ցեղասպանություն, որտեղ այնտեղ ձևավորվում էր նոր, ուրեմն, քաղաքացիների մոտ և, հայྱི་ ուրեմն ասեմացված կենթաների հետ համեմատած կերպար, այսինքն ցեղասպանական այս գործողությունը։ Մենք տեսել ենք, որ իհլամը նույնպես ուրեմն հայերի նկատմամբ իր արտահայտություններում կիրառել է ցեղասպանական բաղադրիչներ։ Ինչպես այս բոլորից հետո Փաշինյանը խոսում է

վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարը այդ բառը չի արտասանում եւ ադրբեջանին այդ վորակը չի տալիս։ Ինչու։ Ինչու են նա այդպես հավատարիմ մնում նախկիններին իրեն ժառանգություն մնացած հակահայ ականներին։ Մենք խոսել ենք այդ հակահայականների մասին։ Մեկը այններ, որ 1988 թվականին Սումգայի թում տեղը գտել հայերի ցեղասպանություն, որ այդ ցեղասպանությունը շարունակվել է 1988-ի նոյեմբերին Գանձակ-Կիրովաբաթում եւ Գարտմանկում եւ այդ ցեղասպանությունը Բաքվի հայերի նկատմամբ սկիզբ բիարել 1988-ի մարտ ամսին եւ իր վերջնակետին է հասել 1920 1990 թվականի հունվարի 19, որ այնտեղ ցեղասպանությունը կատարվել նաեւ Ադրբեջանական խս ազգության բռուս քաղաքացիների նկատմամբ որի արդյունքում 300 հազար ռուսներեն այդտեղից փախել մոտ 100 հազար հրյաններ այդպես է ընդդում ռուս հրյա բլոգեր Ալեքսանդր Լապշինը մոտ 70 հազար պարսիկներ են տեղափոխվել այդպես են ընդդում պարսկական մամուլը եւ այլ աղբյուրներ իսկ 1988-1992 թվականներին ցեղասպանությունից փրկվել մոտ 860.000 հայր ծրվել էին աշխարհում։ Ինչու այս հակահայ ականներին որոմամ մասին, որի մասին մենք բազում անգամ բարձրաձայնել ենք, վարչապետի ժամանակավոր աշտանակա կան ուրեմն շրջանցում է եւ ինչի՞ հզօկ հասում այս հակահայ ականները։ Այսինքն երբ որ նախ խոսում է անջատում հանուն փրկության, նա պետք է հիմնավորի, որ այո, Ադրբեջանը իրականացրել է ցեղասպանություն իր իսկ քաղաքացիների նկատմամբ sumgaitum, bakkuum, gancakum, maragayum եւ 1991 թվականին մի են կարողաց երբոր հարցակվել են լղի մի վրա հայությունը կարողացել է 1992 թվականից կասեցնել այդ ցեղասպանությունը։ Ինչու վարչապետի ժամանակավոր աշտոնակատարը չի խոսում այն մասին, որ Արցախի հանրապետությունը ցեղասպանության կասեցման աղբյուր է որ արցախի հանրապետությունը այն տարածքային ամբողջականությամբ որ ձևավորվեց դե ֆակտո գਾਇացավ դա ցեղասպանության կասեցման աղբյուր էր ցեղասպանության կասեցման հետևանք էր ցեղասպանության կասեցման արդյունք էր եւ ինչու երբ որ այսօր հังկարց ու խոսում են փախստակաների եւ ներքին տեղահանվածների մասին նաև իշխանամետ իշխանության շրջակայքում գտնվող քաղաքագետն ու վերլուծաբանները միանշանակ դրա տակ անցնում են այսպես կոչված ադրբեջանցի փախստականների եւ ներքին տեղահանվածների վերադարձ։ Ինչու նրանք չեն խոսում հայ փախստականների վերադարձի մասին։ Ինչո՞ւ որ սա այլ հակահայ ականներից մեկն է, որը օկտոբեր 2020 թվականին հենց էրտոգանի بيرան ցնչեց, որ ինքը գնում է իդ ը եղբոր օկուպացված տարածքները եւ 1 միլիոնից ավել փախստականները վերադարձնելու համար այո նրանք խոսում են իրենց փախստականների մասին եւ այնքան են խոսել իրենց փախստականների մասին որ հայկական քաղաքական վերնախավը չիլ հիշում որ գույություննի հայ փախստական դրա համար էլ հենց լ, լսում է փախստական կամ ներքին տեղահանված դարձվածքը իսկ այն անցանում է ադրբեջանցի փախստականների վերադարձ բայց խոսքը նրանց մասին չը խոսքը նախև առաջ հայփախստականների վերադարձի մասին է ես վստեր տեսա որ հայաստանի հանրապետության արտաքին գործերի նախարարություն ինչ որ մի հայտարարություն էր մտតավոր տարածել որ հայփախստականները պետք է վերադառնան Սումգայիդ Բաքու Գանձակ եւ այլ փարքաստանս որ Արտաքին գործերի նախարարությունը կարողացել է այդպես մի ցանր պատեշ պատնեշ ճեղքել եւ բարձրացնել այդ բանաձևը։ Շատ դժվար էր։ Մենք շատ երկար սպասեցինք այդ բանաձևի արտահայտմանը, բայց այդ բանաձևը պետք է ոչ պետականությունը, ամբողջ իշխանական համակարգը դնի շրջանառության մեջ։ Այո, մենք ունենք փաստականների ներքին տեղանվաստների 2.5 խմբեր, մի խումբը դա ձևավորվել է 1987-ից 1992 թվականներին Սումգայից, Բաքվից, Գանձակից, Գարտմանից մի başırits varandayits jirakanits kashunikits kovsakanits ը քաշաթաղից քարվաճարից այո ես ֆիքսել եմ որ ա, ա, այսպես կոչված միգրացիոն ծառայության արխիվներում ֆիքսված է որ Ջրականից Վարանդայից Քաշունիկից քարվաճարից քաշաթաղից եւ Ագնից 30500 հայեր եկել հասել են Երևանի Սախրբի հրաբարակ եւ այնտեղ տեղակայված փախստակաների երբեմնի փախստակաների կոմիտեում գրանցվել են որպես փախստական այսինքն թե որքան հայ այդտեղից փախել է ես դեռիゃ չեմ ինչ էวะ ուրեմն 1988-ից 1990 կոթվականին 860 հազար հայեր փախել են այդ տարածքներից եւ ծրվելն աշխարում եք եւ նրանք իրավատերն էին այն 7 շրջանների որոնց վրա ձեւավորվեց եւ Արցախի հանրապետությունը այսինքն Արցախի հանրապետությունը դալղիմներ 7 շրջաններով լղիմի իրավատերը լղիմի վրա ապրող արցախի հայեր 7 շրջանների իրավատերը միջազգային իրավունքի դաշտում ադրբեջանական խսես փախստակաների փախստականներն էին որոնց մասին որևէ քաղաքական ներլուծաբան քաղաքական գործի բարձրաձայնից նրանք խոսեցին մեզ այդ միայն արտաքին գործերի նախարարության բաժնում վարչության պետի մակարդակով նույնիսկ որ այդ տարածքների իրավատերը ադրբեջանցի ադրբեջանից հայփաստականներն են բայց ընդհանම այսինքն այսօր եթե որ մենք խ, կարիք ունենք խոսելու անջատում հանում փրկության մենք պարտավոր ենք խոսել այդ 7 շրջանների Իրավա tiroch 860000 հայփաստականների մասին եւ մենք պետք է խոսենք ոչ թե անջատում հանում փրկության լղիմի մաս, մասով։ Ես տեսնում եմ որ անընդհատ խոսում են տարածքների վերադարձ, փախստականների վերադարձ, հադրուտ եւ ֆուշի։ Իսկ հարվաճառու քաշաթաղ, ակն ջրականը վարանդակ դրանից մասին խոսք չկա այսինքն որ օր օր դա ավելի եմ obacillus ուրեմն եւ ավելին մեծանում իմ ցուցակում այն մարդկանց տիպը որոնք այդպես էլ չնկալեցին որ Արցախի հանրապետությունը դե ֆակտո գਾਇացած եւ ՄԱԿ-ի կոնվենցիաներով պաշտպանված պետություն է Խոսելով դրա մասին նրանք վտանգեցին Արցախի հանրապետությունը եւ ելեցին 2020 թվականի սեպտեմբերի 27-ին կանոնեցին մեր դրան առաջ եւ այդ պատերազմը մեզ ջարդփշուր արեց։ Այո, ջարդփշուր արեց, որի դեպքում մեր վերլուծաբանները չհիշեցին դրա մասին։ Այսօր էլ չեն հիշում։ Այսօր էլ մենք ես տեսնում եմ այնտեղ քաղաքական վերլուծաբաններ, որոնք միշտ էլ եղել են իշխանությունների կողքին մեկ է հանկարծ խոսում են որ եթե այդ տարածքները վերաբնակեցված լինեին, ապա մենք պատերազմի արդյունք այսքան ջաղջախիտ չէինք ունենա, անշուշտ։ Իսկ ինչի՞ իրենք այդ մասին ժամանակին չխոսեցին։ Իրենց հարաբերությունները իշխանությունների հետ չփքչացրին։ Ինչո՞ւ։ Այսօր էլ նրանք չեն խոսում, այսօր էլ խոսում են կիսատ, պռատ։ Այո, այսօր մենք ունենք անջատում հանուն փրկության սկզբունքը եւ ունենք փաստականների վերադարձի հարցը, բայց մենք 2020 թվականի Պատերազմի արդյունքում ձևավորվեց նաև փաստական ներքին տեղահանվածների մի նոր խումբ, դրանք արցախահայերն էին, դրանք այն հայերն էին, որ 1988-ից թվականից առնվազը ապրում են Արցախի հանրապետությունում։ Ներքին տեղահանվածները այսօր Արցախի իշխանությունների, ուրեմն ի վերջո վորոշмам կարծես թե այնտեղ սառույցը ճակհ է ճակ տվել եւ նրանք արձագանքել են մեր դիմումներին դիմումնամակներին եւ փոստերին նրանք կարծես թե ներքին տեղահանվաններին կտան արկավիճակ եւ որոշակի գրանցման աշխատանք կանեն իսկ այն ա, արցախահայերը եւ այն փախստականները որոնք այսօր տեղավորված են հայաստանի հանրապետության տարածքում նրանք նորից շարունակական մնում են ուշադրությունից դուրս որը դրանց մեջ հադրուտից հայրենին, շուշից հայրենին, ակնի հայրենին, նաև մարտունու մարտակերտի շրջանի որոշ գյուղերի հայրենին, քարվաճարի հայրենին, քաշաթաղի հայրենին, ջրականի, վարանդայի, քաշունիկի, կովսականի հայրենին Եվ այդ հայերի մեջ կան մեծաթիվ փախստականներ, փախստականներ, որոնք Խարվաճարում, Քաշաթաղում, Շուշիում, Հադրութում ապրում էին փախչելով Սումգայթից, Բաքվից, տեղափոխվելով ուրեմն փախչելով Շահումյանից, Գանձակից եւ այլ շրջաններից, այսինքն այս մարտիկ Արծուր փախստականի Կարքավիճակ քրքին ճունն եւ ապրում են Հայաստանի Հանրապետությունում բացարձակ արհամարված։ Նրանց կարքավիճակի խնդիրը օթում կահված է մնում եւ նրանց ուրեմն տարատեսակ Դա իրավունքների պաշտպանությունը մնում է արհամարված անորոշի նաև հադրուտից եւ ա, ա, այսպես կասած լղիմից հայաստանում տեր գտած հայերի քարխավիճակը, որով հետև հայ պաշտոնյաների, մի խումբ պաշտոնյաների համար նրանք հայաստանի քաղաքացին, որով հետև կըրում են Հայաստանի Հանրապետության անznագիր, իսկ մի խումբ պաշտոնյաների համար նրանք ընդամենը մարդիկ են, որոնք ունեն Հայաստանի Հանրապետության, ուրեմն անznագիր, որเปծի աշխարուն կարողանան հագից տեղաշարժվել, ընդամենը Այսինքն այսպիսի խուճուճ իրավիճակում մենք պետք է դիմակայենք փաստականների եւ ներքին տեղահանվածների վերադարձի խնդիրը։ Այո, այսօր ապրելիքան առաջնահերթ է որ Հայաստանի Հանրապետության վարչապետի ժամանակավոր աշտոնակատարը հանրարարություն տա այս շրջապատին, որ նրանք փաստական ասելով չհասկանան ադրբեջանցի միայն փաստականին։ Ես նկատել եմ ընդհանրապես որ նախքան այս ընտրություններն էլ վարչապետի շրջապատը որևէ բառ ավելին չի ասում, քան ինքը արդեն հնչեցրել է բարձրաձայնել այսինքն ես տեսնում եմ որ այստեղ չկա ոչ մի ուրեմն հանրարարական չկա շշափման որևէ աշխատանք ծրագրային աշխատանք ռազմավարության մարտավարության շշափման որևէ գործընթաց պարզապես ուրեմն Փաշինյանին ուրեմն հրահանգները ընդհանրում են որ կատարում են որտեղ ազգային ժողովի նիստ պատգամավորները երբևէ ավելին չեն ասում կան Փաշինյանը բարձրաձայնել հոսում է որ այս պատերազմը ուշքի կբերի եւ Հայաստանի Հանրապետության վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարը հանրարարություն կտա իր միջավայրին լինել ավելի ճկուն, ավելի գրագետ, եթե հանրարարությունն են իհարկե ճկուն եւ գրագետ լինել եւ լծվել մշակելու արտաքին հադկած քաղաքական ռազմավարությունը եւ մարտավարությունը եւ այս առումով այսօր խիստ կարեւոր է որպեսի ուրեմն իշխանությունները ձևավորված Հ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը ցիկ գործադրի միջթিমային իրենց գզվրտոցը մի կողքի դնի եւ սկսես բաղվել Ա, ազգային օրակարտի ձևավորման հարցերով եւ ես արդեն ասացի այդ ազգային օրակարտի ձևավորման հարցերից 1921 թվականի պայմանագրերի եւ որոշումների չխարգման պահանջը պետք է լինի եւ երկրորդը շատ կարեւոր խնդիր է չժուկացնել հակահայ ականները այսինքն վերահաստատել 1990 թվականի փետրվարի 13-ի Հայկական Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության Գերագույն խորհրդի այն որոշումը որ 1988-ից 1990 թվականներին Ադրբեջանի Հայաբնակ տարածքնում տեղ գտել ցեղասպանության այո Սումգայի թճանաչել ցեղասպանություն դրա համար Պուտինը թե այսպես կոչված օպոզիցիոն ուժերին եւ թե Փաշինյանի թիմին տվել այդ քարտ բլանշը խոսելուսում գայի դի մասին։ Ինչի են զլանում այդ մասին խոսել։ Այո, ճանաչել այդ ցեղասպանությունը, ճանաչել 860 հազար հայերի իրավունքը ապրելու 7 շրջանների վրա եւ ճանաչելու այդ 860 հազար հայերի հայփահստակաների ձևավորման պատճառը հենց ցեղասպանությունը։ Ճանաչել Արցախի հանրապետության իդ 12000 քառակուսի կիլոմետր տարածքի վրա ծեվավորման փաստը որպես ցեղասպանության կասեցման հետեབանք եւ ճանաչել Արցախի հանրապետության տարածքային ամբողջականությունը եւ ճանաչել Արցախի հանրապետության ինքնիշխանությունը պահանջել վերականգնել Արցախի հանրապետության տարածքային ամբողջականությունը եւ ճանաչելով Արցախի հանրապետության ինքնիշխանությունը հնարավորություն կախոցելու արդեն միայն անջատում հանուն փրկության սկզբունքի մասին եւ սրանով մի արդեն ա, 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 կարեւոր մի օրակարքային հարցել մացնել այսինքն անջատում հանուն փրկությունը հիմնավորել ճանաչելով արցախի հանրապետության ը գույությունն Արցախի հանրապետությունը եւ ճանաչելով կամ վերահաստատելով 1990 թվականի փետրվարի 10-ի Հայկական Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության Գերագույն խորհրդի որոշումը որակելով Սումգայթը, Բաքուն եւ Գանձակը որպես ցեղասպանություն այսինքն՝ այս փաստերի արձարծումից հետո մենք կարող ենք խոսել այն մասին, որ մենք կարող ենք որը մապահանել, պաշտանել, պատերազմից հետո ստեղված իրավիճակում հայության կենսունակությունը։ Տեսեք, Ադրբեջանը շատ ճկուն մի քաղաքականություն է տանում։ Նա նախքան պատերազմը անթադ արձարծում էր օկուպացված տարածքների մասին իր միլիոն բախտակաների մասին եւ երբեմն-երբեմն հիշեցնում էր նաեւ արմտյա Ադրբեջանի մասին։ Այսինքն՝ Ադրբեջան արմտյա Ադրբեջանի այս գծերը թեզը ինքը սկսել էր արդեն դնել շրջանառության մեջ եւ հայության կողմից որի հակազդություն չկան։ Նա ասում են 7 լեզուներով նույնիսկ է դպել այդ մասին։ Ավելին ը, գիտենք, որ գիրքը տպեց ադրբեջանցիների այսպես կոչված ցեղասպանության մասին եւ 3-4 լեզուով էլ այդ գիրքը հրապարակեց եւ փորձեց միջազգայնացնել, այսինքն ադրբեջանը աշխատում է ամենուր ժամացույցի նման հստակ գիտի ինչ անել, ինչի համար անել եւ ուր է գնում։ Նա ուրեմն միջազգայնացնում է ը արմըցյան ադրբեջանի արդեն կեղծ թեզը միջազգայնացնում է ադրբեջանցիների ցեղասպանման կեղծ թեզերը եւ հիմա տեսեք պատերազմից անմիջապես հետո Ա, ադրբեջանը այնքան նախաձեռնուղական է որ անթատ հայությունը մատուցում է նորանոր հարցեր իսկ հայությունը այսպես ճոլորած հազիվ հասցնում է արձագանքել իլհամի ուրեմն կողմից Հայերի առաջ դրած օրակարքային հարցերին ընդհանը մենք հասցում ենք մեն արձագանքել հակադարձման որևէ խնդիր մենք չենք լուծում մենք անթադ պաշտպանվում պաշտպանվում ենք պաշտպանվելով անթադ կորցնում ենք տարածքներ կորցնում ենք հայությանը կորցնում ենք վերապրելու մեր մին հնարավորությունը մենք պետք է փոխենք մեր մին մարտավարությունը ռազմավարությունը այսօր էլ տեսեք որ ադրբեջանը արդեն նոր խնդիրներ է մեզ առաջ բերել մենք արդեն մռացել ենք որ արցախի այդ մեկորնն է ընդհանը փրկված որ այնտեղ կանգնած է ռուս այսպես կոչված խաղապահը, որ այնտեղ գոյություն ունի ռուս-թուրքական մոնիտորինգային կենտրոն, որ այդ ռուս-թուրքական մոնիտորինգային կենտրոնում իրավունք ուննար Չուներ ցեղասպան Թուրքիան մոնիտորինգով զբաղվել եւ տեսնել թե Արցախի այդ բեկորի վրա ինչպես է ապրում ցեղասպանությունից ɓսկացված հայության այդ մի հատվածը, մենք նրան պետք է օր առաջ այնտեղ հանենք, մենք փոխանակ խոսելու Արցախի հանրապետության Ամբողջականության, խաղթման, ռազմական ամբողջականության վերականգնման կամ բանակցային գործընթացի կոպիտ խախտման, ռազմական ճանապարհով խախտման, ուրեմն այս օինա խախտումների մասին եւ նաեւ այս խոսելու ցեղասպան Ադրբեջանի կեցվածքի ու նրա վտանգավորության մասին, խոսելու Ադրբեջանի վերահսկողության տակ հայտնված բնիկ ժողոթների իրավունքների պահպանման մասին, մենք այսօր հազիվ հազիվ պաշտպանում ենք Սյունիքը, բարձիվ հազիվ հազիվ պաշտպանում ենք Գեղարքունիքը, որը հետեւ Ադրբեջանը նոր հարցերը ինձ առաջ դրել եւ այսօր էլ նա փորձում է միջազգայնացնել այսպես կոչված յունիկի կամ էլ մեղրու միջանցքը երկու միջանցքների խնդիր է այսօր արդեն հայության առաջնուն ու եւ նա նորից կրկին աշխարհին փորձում է մատուցել այդ միջանցքների բացման անրաժացությունը որպես համաշխարհային նշանակության աշխարհակաղակական կարեւորության հարց։ Այսինքն թուրք-ադրբեջանական այս տարին դեմը աշխատելով օрниբուն, հստակ ու գրագետ եւ նվիրված լինելով պետություն ստեղծելու կամ պանթուրանական իրենց գաղափարին իրենք առաջ են խաղում եւ հայությանը դրել են փակուղի մեջ, այսինքն մեզ ամենօր նոր, նորանոր հարցեր մեր առաջ դնելով մեզ զրկել են հնարավորությունից, որเปզի մենք ինքներս ձևավորենք մեր Ա, ազգային օրակարգը, մենք ինքներս ձևակերպենք մեր խնդիրները եւ մենք ինքներս հարաբերվենք աշխարհի հետ։ Մենք այսօր ուղիղ ու, կախված ենք Ա, ռուս, ներողություն, թուրք-ադրբեջանական այդ պանդեմի մեզ առաջադրած հարցերից։ Երբ ենք դուրս գալու այս փակուց։ Ինչու հայկական քաղաքական վերնախավը, որևէ քալչի անոն, որเปզի դուրս բերի հայցան այս փակուց։ Չէ որ մենք ինքներս պետք է մեր մարտավարությունն ու համավարությունն ու մշակենք։ Մենք ինքներս մեր ազգային օրակարգն ու խնդիրները պետք է մշակենք եւ ճղլորած չպտի կախվենք իլհամի կմախաճուրքից տեսնելink թե ্বাղը ինչ հարց է բարձրացնելու որ հիմա այլ դրան արձագանքենք։ Ինչքար ականապատման ականազերծման քարտեզների մասին խոսք արդեն Բրյուսելն է այդ մասին խոսում։ Ինչքար վիճարկվող տարածքների սահմանազատման եւ սահմանակացման հարց արդեն Բրյուսելն է այդ մասին խոսում, որովհետեւ Ադրբեջան այդ խնդիրները ելեց օրակարգ եւ այսօր մենք ունենք գերիների խնդիրը որը չի լուծված։ Տեսեք նոեմբերի 9-ին հայտարարության բոլոր հակահայկետերը իրողություն են դարձել։ Բոլորը եւ մնում է 9-րդ կետը՝ դա ապաշրջափակում եւ ապաշրջափակման տակել հիմա թուրքական այդ թուրք-ադրբեջանական տատեմ շատ ակտիվ աշխատում է որպես միջազգային հանրությանը հասցնի Սյունիքի միջանցքի եւ Մեղրու միջանցքի այս երկու հորինված բարակապակցտերի կարեւոր որությունը եւ նշանակությունը նշանակությու. այսինքն նրանք անընդհատ աշխատանքի մեջ են իսկ մեր քաղաքական վերնախavo ոչինչ չի անում пассив пассив հետեւում է միայն իլհամի քայլերին որը զի հնարավորությունն է արձագանքելու ժամանակն է նորից եմ կրկնում մշակելու մարտավարություն եւ ռազմավարություն ունենալ սեփական ազգային օրակարգը ունենալ սեփական խնդիրները ունենալ սեփական ռիսկերի հաշվարկման ուրեմն համակարգը սեփական ապատկերացում հայության կենսանվտանգության ապահովելու այս տարածաշրջանում սեփական ապատկերացում ինչպես կառուցել պետություն պետականություն պահպանելն է ինչպես պաշպանել Արցախի հանրապետությունը ինչպես չզրկվել Արցախի հանրապետությունից ալիապես մենք կզրկվենք նաև Հայաստանի հանրապետությունից եւ մեր կեսը անվտանգության խնդիրների այս ամբողջականությունը ձևավորել որպես ազգային օրակարգ եւ սկսել առաջ մղել ձեր քաշել պաշտպանվելու այս հիպնոսացված իրավիճակից ինչքան շատ ենք պաշտպանում, այնքան շատ ենք կորցնում, այնքան շատ ենք փոքրանում, այնքան մենք նվաստանում եւ վերանում ենք։ Մենք պետք է անցնենք նախահարցակ գործողությունների եւ բնականաբար ռիսկերի հաշվարկով բնականաբար մեր ռեսուրսների մոբիլիզացմամբ, բնականաբար զուգահեռաբար պետական կառուցման, բնականաբար զուգահեռաբար բանակի ուժեղացմամբ մեր զինվորներին դիտություն անելով, մեր ազգագրական ինքնապաշտպանական խնդիրներ լուծելով եւ այլը։ Այսօր եթե դուք տեսնում եք, մենք մինչ օրս դույնեսք այսօր այսօրին երբ որ հայաստանի հանրապետության վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարը խոսում է որ ինքը ունի ոչ պաշտոնական աղբյուրներից տեղեկություն որ ադրբեջանը նոր պատերազմի է ապշպանում դուք տեսել եք արդյոք որ հայկական իշխանությունները իր ազգաբնակցությունը պաշտպանեն պատրաստեն նախապատրաստեն նոր պատերազմ։ Ես չեմ տեսնում, ես անզամ չգիտեմ, ্বাغه պատերազմ սկսվելուց ինչ գործողություններ պետք ianum։ Ինչպես պետք է պատասխանեմ, որտեղ պետք է պատասխանեմ, որտեղ է մեր ապաստարանը, որտեղ է հարևան ապաստարանը, ինչ գործողությունների պետք է լինենք, ինչ ֆիզիկական պատրաստվածություն պետք է տանենք, ինչ նախնական բժշկական օկնություն եւ այլ գործողությունների մեզ պետք է պատրաստում։ Դուք տեսնում եք հայկական իշխանությունները կամ հայկական ղեկավարական վերնախավը, որ գործողություն անում է ազգաբնակցությանը պատերազմի պատրաստել համար միթե Հայաստանի Հանրապետության վարչապետի պա, ժամանակավոր պաշտոնակատարը ոչ պաշտոնական ճանապարհներով չի ստանում այն ինֆորմացիան, որ օր առաջ է աննրաժեշտ ապահովել խաղաղ բնակցության անվտանգությունը ապաստարաններով, տարատեսակ դասընթացներով, նախապատրաստական աշխատանքներով։ Ինչու չի արվում որևէ բան։ Այսինքն սրանք հարցեր են, որոնք մեր ազգային օրակարգի մեջ պետք է մտնեն։ Ես կարծում եմ այսօր կարողացա Սիրիի հայնագիստներ որպես ազգային օրակարգի խնդիրներ, ուրեմն ձևակերպել մի քանի հարցեր։ Առաջինը Հայաստանի Հանրապետության իշխանությունները պարտավոր են պահանջել եւ միջազգային համրությունը մատուցել ու ներկայացնել 1921 թվականի բոլորը ռուս-թուրքական պայմանագրերի եւ որոշումների ճեղարկման հարցը որպես ցեղասպանության կանխարգելման եւ կասիցման եզակի ճանապարհ։ Հաջորդ քննիրը դա պետք է լինի անջատում հանուն ֆրկության, բայց դրա համար մենք ազգային օրակարգ պետք է մցնել Ադրբեջանին որպես ցեղասպանության գործիք, որպես ցեղասպանական պետություն ճանաչելու խնդիրը ճանաչել այնտեղ հայերի ցեղասպանությունը, որից հետո ճանաչել հայ փախստականների թե 1988-ից 92 եւ թե 2020 թվականին ձևավորված հայ պաղստականների եւ ներքին տեղահանվածների իրավունքները եւ կրկին այս իրավունքները միջազգայնացնել ներկայացնել միջազգային համունությանը այս հարցերը եւ ճանաչելով արցախի հանրապետությունը գնալ դեպի անջատում հանուն քրկության այսօր այսքան շտոնականություն ոչնոր հանդիպում